Առնաս ոչ թե ընդեմ պարոն Աշոտյանի, այլ նախ երևակայական հանուն համասարանի եւ հանուն բարձրագույն կրթության զարգացման։ Ինչպես տեսնում եք, այստեղ բացում խնդիրը հետևյալն է. ինչպես պիտի զարգանա բարձրագույն կրթության համակարգը։ Մենք դիջակերտներ կամ փակագծերի մեջ խնդիրներ եկել, ապահովենք այսօրվա աշխարհի ժամանակակից կրթությունը։ Եվ այստեղ ասեմ իսկապես, խնդիրը հետևյալն է. Եթե մենք ուզում ենք զարգանալ, դուք պիտի փոխվեք։ Շատ դեպքերում այն ինչ որ մենք անում ենք, համապատասխանում է այն ինչ որ ամրագրված է ճարտարապետության, որ ուղիղը ունեն ակադեմիական ինքնավարություն, եւ բնական է նրանք պիտի զարգանան։ Եվ եթե նախարարությունը փորձում է ամեն ինչ կարգավորել, ապա պետք է լինի, որ ողջանի սահմանները հնարավոր չէ հետևել այն հին օրենքներին։ Մենք այսօր տեսնում ենք զարմանալի բան, անգամ խորհրդային միության ժամանակ դուք ավելի շատ ազատություն ունեք ենթադրենք այստեղ կամ այնտեղ փակագիծ կամ շաքեթներ դնել, քան թե այսօր։ Այսօրվա բարձրագույն կրթությունը դա շատ դինամիկ process է, եւ այն ստալինյան մեթոդներով, իսկ մենք տեսնում ենք դա արդեն ստալինյանից հետ, ստալինի ժամանակ այդպիսի քարքի գործիչ ունեին։ Մենք կարծում ենք, որ այստեղ պետք է տեսնել հնարավորություն տալ զարգանալու, միգուց է փորձելու, որոշ դեպքերում միգուց է եւ սխալվելու, բայց առաջ գնալ, այլ ոչ թե կպչել այսպիսի տարին, անգամ այդ չի արգում, որտեղ այստեղ մենք տեսնում ենք արդեն նախարարության ստուգողները լավ չի իմանում իրենց էլ ստեղծած կարգերը, եւ այնտեղ են կճճվում կարգերը, սա անհասկանալի եւ անիմաստ մի աշխատանք է։ Կարծում եմ այս քննարկումների արդյունքում դա փոխվել է, եւ հետագա սպասենք հետագա ընթացքը, պատրաստենք քննարկելու այս ամենը, բայց ոչ թե այդ ձևով, որ աշխատանքից կհեռացնեն, նկատողություն կտան, պարզաբանում մենք տվենք եւ այլն։ Սա գիտեք բանալի դեպք չէ։ Իսկ ինչ վերաբերում այդպիսի աշխատանքից հանելու, ապա ասեմ անգլերեն։ Դրան դեպքում ոչ ես կարող եմ պարոն Աշոտյանին պաշտոնակ կանել, ոչ էլ ինքը ինձ։ Բայց ես այդ մասին գիտեմ, իսկ ինքը երևի չգիտի։ Դա եմ միշտ տակերությունը։ Ուստի երևի թե ոչ թե պիտի խոսենք որևէ մեկի պաշտոնակ անել, ասել։ Այդ ոչ չէ, տեսնեմ ինչպես մենք կարող ենք նպաստել լոհական համակարգի զարգացմանը եւ կրթության որակի ապահովմանը։ Որևէ լուրջ խախտում կամ բացթողություն չի եղել, այսինքն խոսակցում ենք եւ դիպլոմների մասին, ուսանողների իրավունքների ոտնահարման եւ այլն, դա ուղղակի ծիծաղելի է, երևի թե չեն կարդացել, ովքեր դա ասում են, այդպես չեն կարդացել։ Եվ իրոք իմ կարծիքով այս ձևի մակարդակի ստուգման ակտը հրապարակելը խոսում է, որ ցավոք սկսել այսօր, ես նախարարության հետ աշխատում եմ 97 թվականից, այնտեղ եկել են մարդիկ, որոնք ոչ լավ չեն պատկերացնում, այնտեղ լավ կայուն ուժեր կան, որոնց հետ մենք տարիներ անց աշխատել ենք, եւ միշտ մենք իրար կարողանում էինք օգնել, օժանդակել, դա է բնականում ընթացքը։ Եվ ես իսկապես հարգանքում եմ այն նախարարության հին աշխատողների կամ մինչև այդ, բայց ես չեմ կարող հասկանալ այն նոր աշխատողների, որոնց ոչ էլ, չգիտեմ, հարգանքները ոչ չեմ ուզում գայի աշխատողներին դիրավել, բայց այդպես ասում են գայիշնիկի ոչ ներ։ Երեք, եթե չեմ սխալվում, ձեր ծննդյան օրն է եղել եւ Աշոտյանը ձեզ շնորհավորել է, ինչպես դա կմեկնաբանեք։ Դուք գիտեք, ինչ մեկ նախարարությունում այդպիսի ավանդույթ կա եւ ամեն տարի ես տանում եմ, ես շատ շնորհակալ եմ, եւ շնորհակալություն եմ հայտնել պարոն Աշոտյանին։